Էտանասուն Ռոբերտը և Սերժը, Նաիրա Զոհրաբյանի սկանդալային հայտարարությունը։ Համացանցում հայտնվել է բացառիկ տեսանյութ, որտեղ ԲՀԿ կուսակցության պատգամավոր Նաիրա Զոհրաբյանը Սերժ Սարգսյանին և Ռոբերտ Քոչարյանին անվանում է անասուն, ավելին Նաիրա Զոհրաբյանը նշում է, որ վերջիններս 70 գլուխ անասուն են ունեցել ԱԺ-ում։ Զարմանալի է, որ Նաիրա Զոհրաբյանը անասուն է անվանում այն հանրապետական Արմեն Աշոտյանին և Արփինե Հովանիսյանին, որոնց հետ մտերմիկ հարաբերություններ ունին նույնիսկ Թավշյա հեղափոխությունից հետո։ Նաիրա Զոհրաբյանն անասուն է անվանում այն նույն Քոչարյանին և Սերժ Սարգսյանին, որոնց կենացը Գագիկ Ծառուկյանը վերջիններից բացակայությամբ ոտքի վրա էր կանգնած խմում, պահը բաց չէր թողնում վերջիններից իր կազմակերպած միջոցառումներին հրավիրել և ժամանակ առ ժամանակ էլ նվերներ էր մատուցում նրանց։ Նաիրա Զոհրաբյանը երևի մի քանի բան հաշվի չէր առել, թերևս գոնե այն, որ մի գեղեցիկ օր այս տեսանյութը կարող է հայտնվել համացանցի մեջ, իսկ արդյունքում կարող է այսպիսի անհարմար բան ստացվել, իզուր չէր Գագիկ Ծառուկյանը շարունակ կրկնում. «Նարա, դու սուս, միայն լսել» էր պետք նրան։ Ուրեմն լսեք, մարդասպաններ և թալանչիներ, Լիզա Ճաղարյանի ուշագրավ գրառումը։ Նախ հիշեցնենք, որ վերջին օրերին համացանցում լայն քննարկման նյութ է դարձել ազգային ժողովի միջադեպը։ Լիզա Ճաղարյանը Facebook-յան իր էջում գրել է. «Ուրեմն լսեք, ժողովուրդ, շատ տհաճ բան կատարվեց, բայց ընդհանրապես շատ տհաճ, այդ թափթփուկների ծապծիծաղը թեթև տարեք դրա համար էլ են փող տվել դրանց»։ Հասկանում եք չէ, որ մարդակերեն այնքան շատ հանցագործություններ է կատարել, որ մեկ է չի պրծնելու արդար պատժից։ Հոչ եք մոռացել, որ Հայաստանի քաղաքացիներն են որոշողը մեր երկրում, իսկ մենք կանք ու լինելու ենք, ու մենք կհասկացնենք ռոմանտիկ իշխանության, որ քաղաքականության մեջ առանց պրագմատիզմի ԱՆՆ դեմ տալիս ռոմանտիկ քթիթ, ինչը որ այսօր դեմ տվեցին, չեն հասկանա, կստիպենք, որ հասկանան քթներդ բարձր։ Հաղթելու ենք, մարդասպանները ու թալանչիները պատժվելու են, SLD օրը կմտնի կգենա։ Վլադիմիր Պուտինի անսպասելի որոշումը, Շուշին և Հադրութը հայերինն է, տհաճ անակնկալ թուրքերին։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը իր ասուլիսի ժամանակ պատասխանելով ՏԱՍՀ-ի այն հարցին, թե ինչու Ղարաբաղում պատերազմը հենց հիմա տեղի ունեցավ, հայտարարեց. «Իրավիճակը դուրս եկավ վերահսկողությունից, չեմ կարծում, որ դա տեղի է ունեցել դրսից որևէ միջամտության հետևանքով»։ Փոխհրաձգություն, մանրբախումներ բազմաթիվ անգամներ եղել են, ի վերջո այդ ամենը հակամարտության վերածվեց, նշել է ՌԴ նախագահը, նրա խոսքով Ռուսաստանի դիրքորոշումը միշտ մեկն է եղել, որ պետք է համաձայնության գալ առանց արյունահեղության, այդպես կառուցվեց Մոսկվայի դիրքորոշումը նաև ԵԱՀԿ Մինսկի խմբում, որտեղ Ռուսաստանը համանախագահող երկրներից մեկն է։ Նախագահ Պուտինը ռուսական լրատվական գործակալություններից մեկին տված իր հարցազրույցում խոսել է Արցախյան խնդրի մասին և կրկին շեշտել նախկինում իր ասացներն ու խոսել նաև Արցախի անկախության մասին, նշելով, որ նույնիսկ հայերը չեն ճանաչել, հետևաբար իրենք կամ ոչ մի երկիր չի կարող այդ հարցում այլ տեսակետ հայտնել։ Սա ուղիղ ակնարկ է հայերիս, որ սկսենք բարձրաձայնել Արցախի անկախության հարցը։ Ադրբեջանը բնականաբար չի կարող գոհ լինել իր այսօրվա կարգավիճակով։ Այո, թեպետ Ալիևյան քարոշչությունը ամեն բան անում է, որ իր ժողովրդին համոզի, թե սա բացարձակ հաղթանակ էր, բայց իրականում ինքն էլ լավ հասկանում է, որ սա իրականում հաղթանակի իմիտացիա էր։ Այո, հայկական կողմը պարտվեց, բայց արդյոք Ադրբեջանը հաղթեց։ Չմոռանանք, որ Ալիևի երազանքն ու նպատակը Ստեփանակերտն էր, և նա կհամաձայնն էր զիջել իր գրաված բոլոր տարածքները Ստեփանակերտի դիմաց, որքան էլ որ Ալիևը հոխորտա, թե Ղարաբաղն Ադրբեջանը, տրամաբանական է, որ առանց որևէ երկրի մայրաքաղաքի նվաճման չի լինում բացարձակ հաղթանակ։ Արցախում այսօր նաև ռուս խաղաղապահներն են, ու բոլորն էլ նաև լավ հասկանում են, որ նրանք սովորական խաղաղապահներ չեն, այլ ռուսական բանակի բազա։ Արցախին այսօր տիրում են թե Ադրբեջանը, թե Հայաստանը և թե Ռուսաստանը, Թուրքիան ինչքան էլ փորձեց մտնել տարածաշրջան, բայց Ռուսաստանն ի վերջո խաղից դուրս թողեց նրան։ Պուտինը նշել և խոսել է միայն անվտանգային 7 շրջանների մասին, որակելով դրանք միջազգայինորեն ճանաչված տարածքներ, սակայն խոսք չի գնացել, որ Շուշին և Հադրութը Ադրբեջանինն է։ «Այսօր շատ կարևոր է Արցախի անկախության ճանաչման հարցը, և դա առաջին հերթին ձեռնտու կլինի հենց Ռուսաստանին, քանզի վերջինս ավելի կամրապնդի իր դիրքն ու սահմանապահների տեղակայումը, իսկ անկախացմամբ մայր Արցախին կվերադառնան առնվազն Շուշին և Հադրութը»։ Սա նշանակում է, որ Ռուսաստանը Հադրութն ու Շուշին համարում էր բուն արցախյան, բուն հայկական։ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմը տեղակայվում է 5 տարի ժամկետով, 5 տարվա ժամանակահատվածով ավտոմատ երկրաձգմամբ։ Եթե կողմերից որևէ մեկը ժամկետի ավարտից 6 ամիս առաջ չհայտարարի այդ դրույթի կիրառումը, դադարեցնելու մտադրության մասին, իսկ ինչպես հայտնի է, Ռուսաստանը բոլորովին չի պատրաստվում հեռանալ, իսկ դրա համար նրան հարկավոր է Արցախի հայկականացումը։ Քանի որ արդեն նախապես շեղվել եք, երեք բանից սկսած, հա, օրինակ նախագահի տեկնացուի քննարկման ժամանակ, դուք ստեղ չէիք, հաշվի քննիչ պալատի, բայց լսում եք, աստորեն ծածուկ հետևում էին, թաքուն չէ, ինչու թաքուն, հենց ուղի
բայց տեսեք, այո, քննարկվում է մի հարց, որը ուղիղ նաև կապված է երկրում վարվող քաղաքականությունների հետ, թե տնտեսական եւ թե առհասարակ անվտանգային եւ այլ եւ այլ, որովհետեւ կենտրոնական բանկի խորհրդի անդամը այն անձն է, որը որ պետք է իր մասնագիտական, իր քաղաքական ամբողջ կարողություններով նպաստի հնարավոր վտանգների չեզոքացման, եւ հետաբար այսօրակարգի շրջանակներում արժե անդրադառնալ բազմաթիվ հարցերի։ Ի դեպ, վարման շրջանակներում զարմանալիորեն ես հարցնագրեցի, որ Հակոբ Արշակյանը, որ երեք հետևողականորեն ընդդիմության նկատմամբ կիրառում էր մեր գնահատմամբ ապօրինի սանկցիաներ, այդպիսի փորձ չէր անում կառավարության անդամների նկատմամբ, երբ կանոնակարգ օրենքը ուղիղ իր պարտականությունների մեջ է դա դիտարկում։ Սկսած վիրավորական արտահայտություններից, ավարտված նույն թեմայի շեղման շրջանակներում կամ ժամանակն անցնելու հետ կապված։ Հիմա տեսեք, չափազանց կարևոր է, որ մենք հասկանանք տնտեսական պոտենցիալի տեսակետից ինչ ունենք։ Եվ երբ որ խոսվում է օրինակ հողի որպես հիմնական ռեսուրսի հանձնման մասին, այստեղից միանգամից հակադարձություններ է լինում։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանը երբ նեղանում է հողատու կամ հող հանձնող արտահայտությունից, մի կողմից ինձ իմ մոտ մի քիչ լավատեսություն են շնչում։ Ինչու՞, ասեմ, բացատրեմ։ Նշանակում է մարդը հասկանում է դա ինչքան վատ բան է, եւ հետեւաբար փորձ է արվում հակադարձել։ Բայց խնդիրն այն է, որ հող հանձնել, հող տալ, հող վերադարձնել արտահայտությունը ինքներդ եք ամրագրել այն փաստաթղթում, որի մասին անընդհատ խոսում է Նիկոլ Փաշինյանը եւ քաղաքացիական պայմանագիր հուսակցությունը։ Խոսքը վերաբերում է նոյեմբերի 9-ի հայտարարությանը, որտեղ սև ու սպիտակի վրա գրված է, որ մի շարք շրջաններ, որոնք Արցախի իրավազորության ներքո են, Հայաստանի Հանրապետությունը փոխանցում է կամ վերադարձնում է Ադրբեջանի Հանրապետությանը։ Սրանք տարածքներ են, սրանք հողեր են, սրանք տնտեսական կարողություններ են, որոնք հանձնվում են Թշնամի պետության վերահսկողությանը։ Հիմա դուք անշուշտ կարող եք ասել կամ բերել հակափաստարկներ, այլ ճիշտ բերում եք հակափաստարկներ, որ դա ոչ թե պարզապես նստած հանգիստ մենք հանձնեցինք, այլ պատերազմի արդյունք էր։ Բայց նույնիսկ եթե պատերազմի արդյունք էր, ընդունում եք, որ հանձնել եք։ Ընդ որում, տվյալ դեպքում խոսքը չի գնում այն մասին, համաչափ եք հանձնել թե չէ։ Եվ երկրորդ կարևոր հանգամանքը, չէ՞ որ Նիկոլ Փաշինյան այս ամբյոնից արձանագրեց, որ զորքերի հետ քաշման հրամանը ինքն է տվել, և այն հողերը, որոնք որ գտնվում էին Հայաստանի Հանրապետության